Շոկ մեքսիկական սիրուն մեքսիկական երաժշտություն եմ դրել ականջներ շոյով հոգի շոյով միակ բակեմ Շատ մերսի որ միանում եք, գիտեմ որ մշամ Գիտեմ որ մարդիկան բայց գնում եմ կեզ-կեզից, ոչինչ հետո կլսեք, ամեն չեք լսի, չգիտեմ, սիրտս լայվ ա ուզում Շատ լավն է, ով որ չի լսել, որտեվ մի անգամ ես ստեղծագործությունը դրել եմ, նորից կդնեմ Բարևներ ձեզ, այսօր որոշել էի, տենց անեմ ջանեմ, չգիտեմ, Արցախի հարցն էր շատ, մտքիս և մեկ շաբաթից ավել է հետևում եմ իսկապես իմ գունը հաստատ չի տանում, մեր մոտ շատ շոք է, այս շաբաթ 32-ից 40 աստիճան տաքության, ինչ-որ տենց ավրիկական ինչ-որ հոսանք եկել սենց տարել է, սրտիկներ բոլորին, պրիվետ, բոլորիդ այսպես ողջունում եմ, մերսիներ եմ ասում ամեն լավ իմաստով, հետևում եմ գեոքաղաքական նորություններին, իրականում վերաբաշխում է կատարվում հետաքրքիր ռազմավարական, թե Սաուդական Արաբիայում, թե Իսրայելի տեսանկյունից, թե Սիրիայի շուրջ հետաքրքիր երևույթներ են իրականացվում, թե Իրանը և Ամերիկայի Միացյալ Նահանգները հետաքրքիր ինչ-որ հայտարարի են գալիս Իրաքի վարչապետի ընտրության հարցում և թվում է թե դեպի հաշտեցում ընդհանուր տանում, թվում է թե մենք այդ մերձարևելյան այդ մեծ տարերային բախումից ինչ-որ մի քանի քայլ հետ են գնում, նույնիսկ լուրեր են այսպես արդեն շրջանառվում, վերլուծաբանների շարքերում ներկայացնելով, որ սա նրանից է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հիմա իրենց ռեսուրսները վերաբաշխում են այլ տարածաշրջաններից, որպեսզի դրանք ուղղեն Չինաստանի ուղղությամբ, բայց ես ինչ-որ չեմ նկատում, չեմ կարող ներկայումս գնահատել Ռուսաստանի Դաշնության և Իրանի հետաքրքիր լռությունը և մի քանի փոխզիջումային պայմանավորվածությունների գնալը Մերձավոր Արևելքում ԱՄՆ-ի հետ, որպես նախանշան նրա,
որ նրանք իսկապես վասկանցնեն Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն, Իրան, այս արդեն 15 տարուց ավել տևող հետաքրքիր կառուցվող մետաքսյա ճանապարհի կոնցեպտի շուրջ կառուցվող երանկյունուց ես չեմ տեսնում դա եւ ես դրա համար չեմ ներկայացնում վերլուծական չնայած բոլոր այս առումով մտորումների շուրջ ինչ որ հետաքրքիր նորություններից ինչ որ ծաղկակախ ես դնում եմ մշո աղջիկ էջում մեծ մասը անգլալեզու են բայց միևնույնն է Google Translate-ով կարող եք կարդալ որովհետև ես չեմ տեսնում այդ հետաքրքիր աղ ու բիբար ճիշտ էս համոտը ունեցող ուղղվածություն եւ չեմ տեսնում որ նրանք իսկապես պատրաստվում է ստրատեգիական այսպես shift, հա, շրջադարձային ստրատեգիական փոփոխություն կատարեն ամբողջովին ուղղված դեպի ընդդեմ Չինաստանի այլ տեսնում եմ լռություն փոթորկից առաջ իրավիճակ Եվ այդ իսկ պատճառով գյուղաքաղաքականը ինչ որ մի պահ չեմ ուզում ավելի շատ խորությամբ ներկայացնել։ Փոխարենը ուզում եմ ձեզ ներկայացնել ցավոք սրտի պետք է անդրադառնամ այսօր Նիկոլի տված մամլո ասուլիսին, ոչ ամբողջովին մենք չունենք այդ 5 ժամը, ես ունեմ, ես կամ 5 ժամ երկու բարենիվ այլն, բայց դրա համար չենք մենք ստեղ հավաքվել։ Ես չեմ կարծում, որ Այդ ամբողջ կատակերգությանը կարելի է վերաբերվել լրջորեն Ես շատ եմ ողջունում, որ մեր հայրենակիցները վերջին հաշվով սկսել են արթնանալ եւ ես շատ եմ ողջունում, որ ընդդիմադիր դաշտում իսկապես շրջադարձային փոփոխություններ են կատարվում ինչ որտեղ նաեւ հայելային ձևով արտացոլելով այդ միջազգային հակամարտությունը, որ ես ներկայացրեցի, հա, կա որոշակի խմբեր, որոնք այսպես անցել են հետաքրքիր լուր, այսպես լուր, բայց ակտիվ կարգավիճակի եւ մեկ մասը, որը լուր չի եւ ավելին նաեւ միաբանված է։ Այնպես որ դրանք իմ համար ողջունելի երևույթներ են, նաեւ ողջունելի է, որ չկա մանիպուլատիվ որևէ մեխանիզմ ընդդիմադիր դաշտի կողմից եւ ես տեսնում եմ, որ իսկապես մեր հայրենակիցները սկսում են տեսնել պոպուլիզմի հսկայական մեծ բացերը, բարևներ ձեզ ողջույններ, որ մերսիներ, որ միանում եք տեսնում են պոպուլիզմի վնասները, հասկանում են, որ երկրում խորագույն ճգնաժամ է իրականանում եւ այդ իսկ պատճառով ես կներկայացնեմ ներքաղաքական խնդիրների մի բույն կենտրոնացված մնալով Արցախյան հիմնախնդրի վրա իր այսօրվա այդ հսկայական, չգիտեմ, քանի ժամանոց ասուլիսից, որովհետեւ ես միշտ գեոքաղաքական այդ անկյունից ներկայացրել եմ, որ այս ամենը, որը կատարվեց մեր պետության հետ, աշխարհաքաղաքական խնդիր լուծելու գործառույթ էր իրականացնում իր մեջ Արցախյան հիմնախնդիրը այս կամ այն կողմի շահերից բխող կարգավիճակով լուծելու նպատակով եւ այդ նպատակով էլ այդ կերպ էլ միշտ վերլուծել եմ չեմ ուզում ասել բա որ ասում էի բա որ չգիտեմ ինչ որովհետեւ ես գնահատում եմ որ կարելի է իմ մասնագիտական տեսանկյունից բերել այն եզրույթը ներկայացնել այսօրվա արդեն իրական ձևով կատարվող իրադարձությունների հենքով որ ոչ մեկի մոտ կասկած չի մնում որ կա Արցախյան հիմնախնդրի աշխարհաքաղաքական էությունը եւ դրանից բխող այնպիսի մեծ հայտերը, որ մեծ պետություններ են ներկայացրել մեր ցավոք սրտի փոքրիկ պետության ներսում դրանով շատ խաթարիչ ձևով պարակտելով մեզ, շատ բացասական, այսպես փուլի բերելով մեր նորաթուխ պետության նորագույն պատմության այս էջը, համենայն դեպս իրենք այդ ճնշմամբ փորձել էին եւ փորձում են հիմա առավել եւս ավելի էժան, շահավետ, ավելի այսպես իրենց համար մանևրելի առանց մեծ վնասների մի լուծում բերել Արցախյան հիմնախնդրի շուրջ որից հետո շարունակել մետաքսյա ճանապարհի ամբողջ հսկայական, որովհետև դա միջազգային գեոքաղաքական կարևորագույն ճանապարհն է եւ դրան են ուղղված բոլոր տերությունների խաղերը այդ ճանապարհին տիրելու, հա, դեռևս այսպես վերաբաշխում չի եղել իրենց շահերի եւ դա է հիմա իրականացվում Եվ Արցախը այդտեղ կանգնած մի այսպես կտոր է եւ մենք առհասարակ հայությունս եւ Հայաստանը իր հայկական հարցի չլուծված լինելով 3 տարի չլուծված հայկական հարցով եղել ենք եւ շարունակում ենք մնալ ոսկոր այդ մեծ տերությունների խաղում։ Եվ ես հիմա կանդրադառնամ ուրեմն
Արցախի հարցով այսօրվա Նիկոլի արած հայտարարություններին հղումներ ներկայացնելով, այսպես թիրախային կետերը եւ նաեւ ներկայացնելով նրա ներքաղաքական առումով շատ ոչ նախանձելի իրավիճակը, իր ռեյտինգը անկում է ապրել, նշեցի, որ մեր հայրենակիցները ուշքի են գալիս եւ ես շատ եմ ողջունում, որ Միքայել Մինասյանը հանդես է գալիս նման բացահայտող տեսանյութերով, որ կա ընդդիմադիր դաշտից որոշակի իրավական դաշտում ներկայացված հայտեր ընդդեմ Նիկոլի վարչակազմի, հա, այս պարգևավճարներ, չգիտեմ, այլ կոռումպացված պրակտիկաներ, կեղծ ինֆորմացիաներ տարածելու շնորհիվ այսպես պարակտումներ եւ այլն ստեղծելու ուղղությամբ աշխատանքներ են կատարում ընդդիմադիր դաշտում, այնպես որ ես անդրադառնալու եմ նաեւ այդ խնդիրներին, այնպես որ շնորհակալություն, որ միացաք, ուշ է, բայց let's go։ Ուրեմն, առաջին խնդրահարույց հետաքրքիր, համար տարօրինակ էր սա, խնդրեմ, եկեք լսենք այս օրինակ։ Նույն լրագրողից, պարոն վարչապետ, դուք ազգային ժողովում հայտարարեցիք, որ Ալիևի դիրքորոշումը բանակցությունների վերաբերյալ գնահատում եք կոնստրուկտիվ։ Այս հայտարարությունը ոչ միայն քննարկումների եւ քննադատության թիրախ դարձավ Հայաստանում, այլև ադրբեջանական ղեկավարության կողմից հնչեցին մեղադրանքներ ուղղված Հայաստանի Հանրապետությանը բանակցային գործընթացը խոչընդոտելու մեջ։ Դուք արդյոք ընդունում եք, որ սխալվել եք Ալիևին տված ձևակերպման մեջ։ Ոչ, որովհետեւ պետք է արձանագրել, ինչը նկատի ունեմ։ Ես համարում եմ, արդեն ես չեմ հիշում, քանի անգամ եմ Ադրբեջանի նախագահի հետ հանդիպելու առիթ ունեցել, եւ ես կարող եմ ասել, որ մենք բաց ուղիղ շփվում ենք եւ այդ քննարկումներում անկեղծ ուղիղ մթնոլորտ է հաստատված, եւ ես դա շատ կարեւոր եմ համարում, որ մենք հստակ մեր դիրքորոշումները ֆիքսում ենք եւ նաեւ արձանագրում ենք, որ մենք պետք է աշխատենք, որովհետեւ այսօրվա մեր դիրքորոշումները, որ մենք ունենք, փոխադարձաբար, այդ դիրքորոշումները հայտնի են, այսինքն հրապարակային այդ դիրքորոշումները արտահայտված են, բայց մենք նաեւ հասկանում ենք, որ պետք է աշխատենք, որպեսզի գտնենք լուծում, որը կարող է ընդունելի լինել թե Հայաստանի, թե Արցախի եւ թե Ադրբեջանի ժողովրդի համար։ Եվ այս քիչ բան չի, այդ խոսակցության մթնոլորտը, չնայած ինքը ոչ մի գործնական արդյունք չունի, բայց առնվազն ված չի, որ այդպիսի մթնոլորտ է, ես կառուցողական ոչ թե նկատի ունեմ, որ Ղարաբաղի հարցում իրենց ունեցած դիրքորոշումն եմ համարել կառուցողական, եթե այդպես լիներ, բա Ադրբեջանից ինչի էին քննադատում, ինչի։ Okay, enough. Ասում Ադրբեջանից ինչու են քննադատում, ինքը մեռավ, հա, ինքը անընդհատ շեշտում է, իբրև թե շատ անկեղծ, իբրև թե չգիտեմ, ու իբր թե գործնականում ոչինչ չկա, դա այդպես չի, ու հենց դա էր հղում Լավրովյան հայտարարությունը, որ ասում է. Есть проекты, которые в апреле прошлого года в Москве на встрече министров иностранных дел России, Армении и Азербайджана с участием сопредседателей были распространены, и они сейчас активно обсуждаются. Лавров отметил, что эти документы подразумевают продвижение к урегулированию на основе поэтапного подхода, предполагая на первом этапе решение наиболее актуальных проблем – освобождение ряда районов вокруг Нагорного Карабаха и разблокирование транспортных, экономических и прочих коммуникаций. Սա գործնական է։ Դրանից բացի, первоочередным приоритетом для армянских сторон является составляющая безопасности. Что касается территории, о которой сказал Лавров, то помимо всего этого, Эсбан Чеканерек Зораб Манацаканяни Асацна, Мекаркян, Ես ուզում եմ այն հատվածը գտնեմ, Լավրովը հայտարարել էր, որ բանակցությունների ընթացքում ասել էր, որ բանակցություններ են տեղի ունեցել եւ այս փաստաթղթի շուրջ, եւ ինքը ասելով, որ փուլային տարբերակով լուծման վերաբերյալ է եղել այդ փաստաթուղթը, նաեւ նշում է, որ կողմերը ձեռք են բերել պայմանավորվածություններ եւ մնում է, որ իրենք պայմանավորվեն, այսինքն անցնում են առարկայականից գործնական փուլի։
Եվ Զորաբ Մնացականյանը եւ մերոնք շշկրվել էին, որովհետեւ իրենք Ժնևում համաձայնվել էին գաղտնիության սկզբունքի շուրջ։ Եվ ես նաև նշեմ եւ շնորհակալություն եմ հայտնում այն անձին, որը ուղարկեց այս հետաքրքիր տեղեկությունը, որ մեկ օր առաջ Զորաբ Մնացականյան Լավրով խոսակցությունից հետո ռուսական արտգործնախարարության թվիթի մեջ նշվում է Նագորնո-Ղարաբաղ settlement արտահայտությունը եւ ոչ թե կոնֆլիկտ, այսինքն իրենք խոսել են Լավրովը Զորաբ Մնացականյանի հետ խոսել է հիմնախնդրի կարգավորման մասին, արդեն ոչ թե հիմնախնդիրը կոնֆլիկտ է, արդեն ոչ թե չգիտեմ որ փուլում են գտնվում, հա? Այսինքն այդ պայմանավորվածությունները ձեռք են բերվել եւ հիմա մնում է այս վերջին этаպը։ Ու ինքը այստեղ անամոթաբար Նիկոլը բողոքում է, որի փրթե իրան քննադատում են այստեղ հայերը եւ լսեք մտքի շարունակությունը։ Քննադատության խոսքեր ինչու։ Ընդհակառակը կասեն, այս շատ լավ հայտարարություն է, եւս մեկ անգամ վկայ։ Ասում է, որ ադրբեջանցիները իրան քննադատում են ու կասեն, վայս ինչ բան է, в общем, ասեց։ Որ ամեն ինչ լավ է։ Եթե իրանք են քննադատում են, իրանք են քննադատում ինչարից հետաքրքիր գիտեք որ Նավաղարաբաղի հարցում մեր դիսկուրսումները մեկ Ադրբեջանն է քննադատում եւ հայտնի շրջանակներ։ Այդ ինչի։ Հայտնի շրջանակներ։ Մեկը որ հիշեցնեմ, որ Նիկոլը ընդդիմադիր եղած ժամանակ քննադատում էր իշխանություններին, հատկապես ապրիլյան պատերազմի ընթացքում, դրանից առաջ, դրանից հետո լեզվամտածողությամբ չզիջելով ադրբեջանական ամբողջ պրոպագանդիստական մամուլին։ Ինչ զուգադիպություն է, այդ հարցի մեջ էլ կար։ Բայց եթե մի բան եմ ասել, որ այնտեղ այդ ոնց ալն որ բան ասվում, համ այստեղ այդ Սա ակնհայտ սուտ է, որովհետև իր ասած հայտնի շրջանակները ի նկատի ունի ընդդիմադիր դաշտը, ի նկատի ունի հայտարարություններ, հատկապես որտեղ ինքը անընդհատ հայտ է ներկայացնում ընդդեմ հատկապես ՀՀԿ-ի, որովհետև նրանք են եղել նախորդ բանակցողները, հայտը ներկայացնում ընդդեմ Ռոբերտ Քոչարյանի, ինքն է, որ բանակցային գործընթացից դուրս է նետել Ժնևի, Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի պայմանավորվածությունները, եւ երբ որ այս նշած կառույցները քննադատում են իր այս կամ այն քայլը, պահանջում են թափանցիկություն, ինչպես որ հենց ինքն էր խոստացել, այլ ոչ թե գաղտնիություն, ինչպես որ ինքը հետո գնաց պայմանավորվեց, դրանք բովանդակային առումով այն քննադատությունները, որոնք հնչում են Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած բանակցային գործընթացի վերաբերյալ, էականորեն տարբերվում են Ադրբեջանի կողմից հնչեցված ճակերտավոր քննադատական հայտարարություններից եւ ես հիմա ձեզ կկարդամ այս հետաքրքիր այսօր է նշվել ադրբեջանական մամուլ եմ ես ձեզ կարդում, որ ինքը տենց լացում է իբր թե քննադատությունից, որովհետեւ սրանք էլեմենտներ են, որ ցույց են տալիս, որ սրանց օպերատիվ, անկեղծ եւ ակտիվ կապը Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ, այդ կեղծ քննադատական իբրև թե շղարշով չես կարող ծածկել։ Կարդում եմ. Пашинян заявил об искренней атмосфере на встречах с Ильхамом Алиевым. Վերնագիրը ադրբեջանական պրեսայում. Премьер-министр Армении Никол Пашинян заявил, что на его встречах по карабахской проблеме с президентом Азербайджана Ильхамом Алиевым сложилась открытая и искренняя атмосфера. Сообщает РИА Новости. Не помню, сколько раз у меня был повод встречаться с президентом Азербайджана. Могу сказать, что мы общаемся прямо и открыто, и во время этих обсуждений сложилась прямая искренняя атмосфера. Сказал армянский премьер на пресс-конференции, прошедшей в субботу в онлайн-режиме. Սա պորտալը Մոսկվա-Բաքույա կոչվում, որը ամբողջովին նվիրված է Ալիևների ավանդին Ադրբեջան-Ռուսաստան հարաբերությունների զարգացման ամբողջ պատմության ընթացքում, ամբողջ էջը պատված է Ալիևներին նվիրված ձոներով եւ այլն, ես տեղ քննադատություն քո հասցեին չեմ լսում, Կոկոլ ջան։ Երբ որ դու խոսում ես, այս հայտարարությունը այսօր անում ես, հիմա ես քեզ կարդամ այս նույն պորտալից, մի հատ ուրիշ էսպես, заявление քեզ կարդամ։ Մեր խնդիրը նա է, մենք ինչով ենք քեզ քննադատում, որ մեր հասցեին հնչում են հետևյալ հայտարարությունները, հնչել է սա 3 ամսի 14-ին մայիսի,
Այդ ում որ դու այսօր գովեցիրում հետ ունես անկեղծ կառուցողական, բլա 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 բլա, ու որ ինքն էլ քեզ այսօր sense մի հատ օթային պաչիկ ուղարկեց իր տարբեր մեդիա միջոցներով, այս նույն ղեկավարի խորհրդականը, իր օգնականը, Խիկմետ Գաջիևը անունը, ամսի 14-ին ասել է, որ единственный путь карабахского урегулирования, согласно заявлению представителя администрации президента Азербайджана, это поэтапное решение конфликта, начиная с освобождения оккупированных азербайджанских территорий, вывода армянских войск и возвращения всех вынужденных переселенцев на свои родные земли. Политика Армении заключается в том, чтобы во что бы то ни стало сохранить статус-кво, основанный на оккупации. Իրանք ստատուս քվոին են դեմ։ Դու այն բոլոր հանգամանքները, որ նախորդ իշխանությունները բանակցային գործընթացում կառուցել էին այնպես, որ այս ստատուս քվոն լինի թե լեգիտիմ եւ թե սղոցի Ադրբեջանի ներվերը, որտեղ դրանում ոչ մի վատ բան չկա, որ պարտվող կողմի ներվերը սղոցվեն, հա? Դու դրանք հանել էիր ամբողջ բանակցային գործընթացից, այսինքն իրանք այս ստատուս քվոյի համար մեղադրում են նախորդ իշխանություններին։ Ես քեզ ավելացնեմ եւս մեկ հոդված այսօրվա, որը ցավոք սրտի տպվել է Euractiv-ում։ Euractiv-ը Բրյուսելում շատ հայտնի, շատ ծանրակշիռ, Добрый вечер, спасибо, որ միանում եք։ Euractiv-ը Բրյուսելում շատ հայտնի, շատ ծանրակշիռ լոբիստական ոչ միայն հրատարակչություն է, ոչ միայն մամլոմիջոց է, այլ աշխատում են անգլիական, ֆրանսիական, գերմանացի լոբիստներ, ես իրանց հրաշալի ձևով գիտեմ։ Եվ գիտեմ, որ այնտեղ իրականացվում այդ նույն սորոսական կանտորաներով, անգլիական եւ այլն, իրենց թայֆեկն են այնտեղ, okay? Ու այնտեղ ինտերվյու է տվել Head of Foreign Policy Affairs Department of the Presidential Administration of Azerbaijan, Hikmet Hajiev։ Էլի մայիսի 14-ին, հա? Նույն Հաջիևն է։ Ինքը նաև այդ Euractiv-ին է տալիս, ու ինքը ասում է, որ mafia type relations between the unrecognized authorities of Nagorno-Karabakh and the government of Armenia are an obstacle for solving the long-lasting conflict. Այստեղ դու ու քո ու իրանց հայտարարություններն է բռնում։ Այն որ դու 20 տարիների ընթացքում անընդհատ դուրս ես եկել ու ասել ես, որ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի կառավարած համակարգերը մաֆիոզային Ղարաբաղյան կլաններ են, դա եղել է ադրբեջանական եւ թուրքական լոբի հիմնասյունը, դա եղել է իրանց հիմնական քարոզչությունը ուղված զրոյացնելու արցախյան մեր հաղթանակները։ Քո լեզվամտածողությունը, քո եւ քո կնոջ թերթում հրապարակված բոլոր հոդվածներում միշտ թե բովանդակային եւ թե նպատակային առումով համընկել է ադրբեջանական կողմի հայտարարությունների հետ, որոնք հնչել են ընդդեմ նախորդ իշխանությունների այն ռազմավարությանը, ըստ որի արցախյան հիմնախնդիրը պահվում էր ստատուս քվո կարգավիճակում այնպես, որ Ադրբեջանը չէր կարող որևէ կերպ մատով ցույց տալ հայկական կողմին եւ ասել, որ նրանք են մեղավոր, որ մենք սկսում ենք ռազմական գործողություններ։ Եվ սա քեզ հստակորեն սևով սպիտակի վրա ուղիղ աչքերիդ մեջ նայելով, արհամարելով քո պատասխան պահանջող հայացքը, բացատրել է Լուկաշենկոն։ Բացատրել է քեզ, որ ԵԱԿ համանախագահողները ընդཐུպ մինչև 2016-ի ապրիլյան պատերազմ, իսկ դրանից հետո մեր կրած հաղթանակից հետո առավել եւս մեկ գծի վրա են եղել, կարելի ասել մեկ ռեզոնանսի մեջ են եղել, նադնոյ վալնի են եղել, մեր պետության ներկայացրած թեզի հետ։ Բանակցային գործընթացում Արցախի պետության անկախության կարգավիճակի հրամայականը որպես առաջնային ցանկացած այլ փոխզիջումային բանակցություններից առաջ։ Եվ որ նրանք չեն համաձայնել որևէ տարածաշրջան անվտանգության դիմաց փոխանակելու։ Դու ինչու ես դուրս գալիս ու սուտ խոսում։ Դու ինչու ես կրկին արտահայտում այդ հանցավոր միտքը, ըստ որի լուծումը պետք է ընդունելի լինի Հայաստանի, Ադրբեջանի եւ Արցախի ժողովուրդների համար։ Քեզ նման մանդատ չի տվել ոչ ոք։ Դու որպես Ադրբեջանի ժողովրդի շահերից բխող լուծում ընդունես, պետք է որ մանդատ ունենաս Ադրբեջանի ժողովրդից։ Ունես դու այդպիսի դե յուրե կամ դե ֆակտո մանդատ։ Դու ունես դե յուրե մանդատ Արցախի անունից այսպես հանդես գալու։
Այսինքն անկեղծ եւ բաց խոսակցություններ զրույցներ Ալիևի հետ եւ իրեն նվեր է տալիս Բանտուն Քոչարյան, Բանտուն գեներալներ, հետապնդումներ գեներալների դեմ, ում Ադրբեջանը իր լոբիստական պայքարի ընթացքում 20 տարիներ շարունակ անընդմեջ ամեն անգամ փորձեր է արել միլիարդներ է ծախել, որպեսզի նրանց ներկայացնի որպես տերորիստներ, ահաբեկիչներ եւ այլն եւ այլն։ Եվ քո թիմակից Անդրանիկ Քոչարյանն է եղել եւ որ ասել է, որ ապրիլյան հաղթանակը Նյուրնբերգի է վերածելու հայոց ազգային ժողովում։ Եվ այսպես խոսողը մեր հերոսների մասին Քոալիևը միևնույն ժամանակ հերոսացրել է շարունակաբար եւ շարունակում է հերոսացնել հայասպաններին։ Եվ չի ընդունում Սումգայիթի եւ Բաքվի ցեղասպանությունները եւ չի ընդունում հայերի պատմությունը Ադրբեջանի տարածքում եւ շարունակում է պատմական կեղծարարությունը եւ օգտագործում դա իր լոբիստական հենքում։ Դու ում արչեւ ինչ երես ես ուզում ճերմակացնես, դու ում ինչ ես ուզում մեզ ապացուցել, որ դու մյուսներից ավելի լավ ես բանակցում, դա չի ասում Լավրովի հայտարարությունը։ Եվ Լավրովի տարբերություն քեզ ստախոս չէ։ Եվ հարգելի պարոն Մնացականյան, որ սրտիկել եք ցեղասպանության բառը չպարունակող ԵՄ դեսպանի հայտարարությունը, այո, տվյալ պարագայում մենք ավելի շատ վստահում ենք Լավրովի հայտարարությանը, ոչ թե իրան որպես անձի, ոչ թե իրան որպես անձ, որը իբրև թե Հայաստանի կամ Արցախի շահը ունի իր սրտում, ոչ։ Այդ շահը դուք պետք է ունենաք, բայց այս հարցում ոչ թե մենք հայրենասիրություններն ենք ձեր չափում։ Ես ավելի շատ վստահում եմ իր հայտարարության ճշգրտությանը, քան թե ձեր ժնևյան հիմարությունները եւ Նագորնո-Ղարաբաղ settlement բանաձևը։ Հիմա շարունակենք, այս նույն կներեք շատ երկար է ինքը Զավզագլամի շեղել այսօր, այս մեկը երկար է լինելու։ Խնդրեմ սրա հաջորդ սրա շարունակությունը լսեք։ Հաջորդը այսօր AM լրատվական կայք Անի Վարդանյանը հարցնում է. Արդյոք արդյունավետ եք համարում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործող ձևաչափը, թե կարծում եք, որ անհրաժեշտ են նոր մոտեցումներ։ Եթե այո, որոնք կարող են լինել նոր մոտեցումները, այդ դիտարկվում է խաղաղ ուժերի տեղակայման հնարավորությունը եւ նախկին բոլոր նախագահների հետ Լեռնային Ղարաբաղի հարցով քննարկման անհրաժեշտություն տեսնում եք դուք թե ոչ։ Որ պահին, որ անհրաժեշտություն տեսնեմ, ոչ մի խնդիր չեմ տեսնում, որ եթե այդպիսի անհրաժեշտություն ծագի, բայց կարծում եմ, որ ամեն դեպս կա այսպիսի հանգամանք նախկինում վարած բանակցությունների մասին եւ ինֆորմացիան, ինստիտուցիոնալ ինֆորմացիան պետական կառավարման համակարգում ամեն դեպս այն ինֆորմացիան, որի կարիքը ես մինչև այս պահը ունեցել եմ, առկա է, այսինքն այսօր իմ ձեռքի տակ է։ Ինչ վերաբերում է ձևաչափին, մենք բազմիցս արտահայտել ենք մեր կարծիքը, որ Լեռնային Ղարաբաղի, Արցախի ընտրված ներկայացուցիչների մասնակցությունը Ֆիքսեք, Արցախի ընտրված ներկայացուցիչներ, հա? Ֆիքսեք դա, որտեղ անդրադառնալու ենք։ Ասած ես առաջին անգամ, չէ՞։ Սա Արցախի ընտրված ներկայացուցիչ, որ անդրադառնալու բանակցություններին շատ էական եւ կարեւոր ենք համարում, որովհետեւ չենք պատկերացնում լուծում առանց Արցախի ընտրված ներկայացուցիչների։ Երկրորդ անգամ Արցախի ընտրված ներկայացուցիչներ, որ հասկանանք, թե ոնց է կատարվում մուտիտը։ Մասնակցության եւ գիտեք, խոսք է գնում այն մասին, որ Արցախին մեզ չի հաջողվել վերադարձնել բանակցային սեղան, այնպես ինչպես Արցախին չի հաջողվել բանակցային սեղան վերադարձնել վերջին 22 տարում, երբ որ 1998 թվականին կամ 98 թվականին Արցախը բանակցային սեղանից դուրս թողնվեց եւ 22 տարի ամբողջ միջազգային հանրությունը ԵԱԿ Մինսկի խումբը աշխատել է այդ պայմաններում եւ այդպես եղել է լրելային կոնսենսուս, որ Արցախը պետք է բանակցությունների սեղանի շուրջ չլինի։ Եվ սա իր հետ բերում է որոշակի բարդություններ եւ մեր պատկերացումն այն է, որ չի կարող Արցախի հարցը լուծել առանց Արցախի ընտրված ներկայացուցիչների։ Երրորդ, լսեք։
Ինչի է խոսում Արցախի ընտրված ներկայացուցիչ։ Սրան գումարում ենք, ես ձեզ ներկայացրել էի ԵՄ հատուկ հանձնակատար Հարավային Կովկասի հարցով, որ անցյալ շաբաթ հայտարարություն է արել, որ անհապաղ ձևով, անհապաղ արագությամբ պետք է լուծվի Արցախյան հիմնախնդիրը, եւ այս անընդհատ շեշտումը, որ 22 տարի այսպես, 25 տարի այսպես, որ հոգնել են, որ շատ երկար ժամանակ է այս ստատուս քվոն շարունակվում, ստատուս քվոն բխել է մեր շահերից։ Ստատուս քվոն բխել է մեր շահերից եւ նախապայման, որպեսի Արցախից մեկը ներկայանա, Թուրքը դրել է իր նախապայմանը, որ ինքը ունենա Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչ։ Ինքը բուծարան ունի փախստականների, բուծարան ունի, ամբողջ իր նավթախավիարային եկագումարներ ունենալով հանդերձ իրանց պահում է փախստականների կարգավիճակում, ճամբարային պայմաններում, պաղեստինցիներից են սովորել, դրան հետո կանդրադառնամ, հետո անընդհատ ցանկացել է այդ Ղարաբաղի ադրբեջանական համայնք կոնցեպտը բերի նստացնի բանակցային սեղանի շուրջ, մեզ դարձնելով հավասար կողմեր։ Այսինքն ոչ թե եղել է ագրեսոր կողմից էթնոռացիստական նկրտումներով պատերազմ մեր դեմ, հայերի դեմ, Արցախի դեմ, Հայաստանի դեմ, հա? Այս ամբողջ ընթացքում մի մոռացեք, իրանք մեր պատմությունն են ջնջում, իրենք Թուրքիայի հետ մտնում են շատ սերտ ռազմավարական դաշինքի մեջ, հա, եւ շարունակվում է այդ իգիլական եւ այլ իրանց էպոպեյան ամբողջ մերձավոր արևելքով, որտեղ ես ներկայացրել եմ Սիրիայի տարածքում գործնականում, ինչպես է կատարվում թուրքական համայնքի ներդրումը այս կամ այն տարածաշրջանն, որ այս բառախաղերով, բաներ, կուլտուր-մուլտուր, այս շպանան սորոսական կանտորաների, որ հանգարց սկսեք բլթցնել, թե ինչ որ իմ արած հայտարարություններում այս ինչը սենս չի նենցա, ոյ, որտեվ թղթի մեջ այսպես է գրված, իսկ այս թղթում այնպես է գրված, այդ ձեր թղթերը տուալետում կկախեք, հա, ու կգնաք, չէ, ավելին ասեմ, կգնաք Սիրիայի թղթերը հետներդ կտանեք, ձեր սիրած ադրբեջանական իգիլականների ջոկատներում կկախեք այնտեղ, եթե գերի չընկնեք, եթե գերին գնեք այնտեղ տուալետ չի լինի, ստիպված որտեղ որ վերընկած է կտեղել պետք է օգտագործեք, եթե գերի չընկնեք իրանց հատկացրած կացարաններում, հարեմներում, կկախեք ձեզ համար հատկացած արտակնոցներում այդ թուղթը այդտեղ կօգտագործեք, որտեղ գործնականում պետք է հասկանանք, ինչպես է գործում Ղարաբաղի ադրբեջանական համայնք հասկացությունը։ Ոչ թե Զորաբ Մնացականյանի ժպիտիկը, ոչ թե սրա ախմախ միամտությունը, ոչ թե ամբողջ ազգի այս քնած վիճակը, որ պատահական չէ, որ անցյալ շաբաթ նաև ադրբեջանական կողմից ֆոնդ է ստեղծվում, վտարանդի արևմտյան Ադրբեջանի պետության ֆոնդ, որտեղ գումար պետք է ներդրվի, որտեղ Հայաստանը ամբողջ դիտարկվում է որպես Արևմտյան Ադրբեջան, ինչ որ ես չեմ տեսնում կեղծ, չեմ տեսնում անկեղծ կիրթ ու գրագետ ու բաց գործընկեր, հա? Ես չեմ տեսնում, որ Ալիևը իր ժողովրդի խաղաղության նախապատրաստի։ Նիկոլն ու իր կնիկն են, ու իր սորոսականներն են մեզ նախապատրաստում խաղաղության։ Որովհետև այս ֆորմուլայով, երբ որ ասում է Արցախի ընտրյալ ներկայացուցիչ, ու դա փոխվել է Ժնևում, Զորիկի 11 ժամյա գեղեցիկ այսպես սաունային հարաբերություններով Մամեդյարովի հետ, մենք այլևս չենք խոսում Արցախի հանրապետության օրինական ներկայացուցիչներ արտահայտությամբ եւ հիմնավորմամբ, որովհետեւ այդ հիմնավորումից բխում է Արցախի անկախության կարգավիճակի վերաբերյալ ստատուսի առաջնայնությունը, ստատուսն է առաջնայինը, հետո մնացածը։ Թուրքը այստեղ ասում է եւ Լավրովը հաստատում է, որ այն փաստաթուղթը, որի շուրջ ձեր թավիշն է բանակցել, սկզբում դուրս է գալիս զորքը, հետո ներս է գալիս տազիկը, ադրբեջանցի համայնքը, Ղարաբաղի ադրբեջանական համայնքը, որի մասին ձեր Նիկոլն է խոսացել դեռևս 2 տարի առաջ Արցախի հանրապետության, Հայաստանի հանրապետության անվտանգության ազգային խորհուրդների համատեղ նիստի ժամանակ։ Դրա համար ինքը հիմա որ խոսում է, այս 3 անգամ արդեն նշեց, Արցախի ընտրված ներկայացուցիչ, նա չի ընդունում այն հիմնահարցերը առանցքային, որոնցով նախորդ իշխանությունները պահում են ստատուս քվոն եւ որոնք միջազգային իրավական առումով ամբողջովին լեգիտիմ են, ավելի լեգիտիմ են, քան այս հիմարը, որ նստած է այդ աթոռին։ Դա է անկախության կարգավիճակը, ազգերի ինքնորոշման իրավունքը եւ Արցախի որպես անկախ պետության ճանաչումը, դրանից բխող
Այս երկու հիմնահարցերն են եղել։ Ազգային ինքնորոշման իրավունքով, երբ որ դու սահմանում ես քո պետությունը, քո սահմանները եւ այլն, ոչ ոք իրավունք չունի, քեզ տիպի, որ դու այսպիսի այն քանակությամբ տազիկներ բերես ընդեղ ապրեցնես։ Եվ Արցախյան իշխանությունները եւ նախորդ ղեկավարները միշտ նշել են, որ այն բանից հետո, որ դուք կճանաչեք Արցախի անկախությունը, կընդունեք ազգերի ինքնորոշման իրավունքի վրա հիմնավորված մեր պետության հռչակումը, մենք գրկաբաց կընդունենք այն ադրբեջանցիներին, որոնք ծագումով Արցախից են եւ ցանկանում են ապրել Արցախում, եւ իրենք ապրեն որպես այդպիսին, որպես Արցախի հանրապետության քաղաքացիներ։ Բայց այս փուլայինով նախ եւ առաջ դուրս է գալիս զորքը, հետո գալիս է ադրբեջանցի փախստականը 1 միլիոնանոց եկահամայնքով եւ գալիս է ապրելու 4 տարի համակեցության հայերի հետ, որոնք 150,000 են ընդամենը։ Որից հետո 4 տարի ապրելուց հետո այս երկու համայնքները միասին գնում են ինչ-որ հանրաքվեով որոշելու, թե ինչպիսի կարգավիճակ են տեսնում Արցախի համար, այսինքն կարգավիճակը ամենավերջին հարցն է։ Կարգավիճակը ամենավերջին հարցն է։ Այս նույն փուլային տարբերակը առաջարկում են Պաղեստինին, այսօր 50 միլիարդ դոլար հավելմամբ չի ընդունում Պաղեստինի ժողովուրդը։ Ինքը հիմա որ ասում Արցախի ընտրված ներկայացուցիչներ նկատի ունի, թե հայկական կողմի Արցախյան հայ նորընտիր ղեկավարներին եւ թե նկատի ունի այդ հիմնավորումից հետո, Ժնևյան հիմնավորումից հետո Ադրբեջանի մեջլիսում հայտնված Ղարաբաղի ընտրյալ ներկայացուցիչ Գանջալիևին։ Այս այն նկատի ունի, շարունակի։ Եվ մենք չենք կարող որոշումներ կայացնել Արցախի ընտրված ներկայացուցիչների փոխարեն։ Չորրորդ անգամ։ Եվ մենք չենք կարող որոշում կայացնել Արցախի ընտրված ներկայացուցիչների փոխարեն։ Այսինքն այս զիջումը արդեն կատարվել է։ Ինչ վերաբերվում է բանակցային գործընթացին, խաղապահ ուժեր եւ այլն, գիտեք, նախկինում եղած փաստաթղթերում եւ հրապարակային հայտարարություններում խաղապահ ուժերի գաղափարը միշտ էլ ներկա է եղել, բայց ամենատարբեր գաղափարներ կարող են ներկա լինել, բայց ես էլի ընդհանուր առմամբ անդրադառնալով Ղարաբաղի հարցին, խաղապահների մասին բան չասեց։ Խաղապահների ներկայության մասին Արցախում առաջարկվել է, սա էլ է Լուկաշենկոն ասել, Սերժ Սարգսյանին, որին նա ասել է ոչ։ Ինքը չի ասում, ինքը ինչ է ասել։ Եթե հայկական զորքը դուրս է գալիս ու ադրբեջանցիները գալիս են համակեցությամբ ապրելու, ովքեր են այդ անվտանգության ապահովողները։ Տեսեք, ես ինչ եմ հայտարարում։ Ինչ եմ հայտարարում նախկինում։ Ես խնդրում եմ միշտ հաշվի առնել այս հայտարարությունը։ Հա։ Ես ասել եմ, որ եթե կլինի այնպիսի լուծում բանակցությունների արդյունքում, որին ես ոչ թե որին ես հակված կլինեմ ասել այո, այլ որին ես կմտածեմ, որ գուցե չարժի ասել ոչ առանց մեր հանրության ժողովրդի հետ խորհրդակցելու։ Այսինքն մի բանը, որին չեն կարող ասել այո, բայց ոչ էլ որ ասի, պետքա գա ժողովրդին հարցնի, այն բանից հետո, որ ինքը այսենց ուղեղներ է լվացել տարիներով, ոչ ոք չի հասկանում փուլայինի, փաթեթայինի տարբերությունը, ու Լավրովին ոչ ոք չի տալիս ուղղակի պատասխան, ոչ ԱԳՆ-ից, ոչ Իրաբերանով հնչում, ինքը ինչ նկատի ունի։ Եթե կլինի այդպիսի կձևավորվի այդպիսի տարբերակ, ես ազգային ժողովում եմ նկարագրել, որն է գործողությունը վերցնել այդ տարբերակը, գալ առաջինը խոսել Հայաստանի եւ Արցախի անվտանգության խորհուրդների հետ, երկրորդը խորհրդարանների հետ, եւ եթե այդ եւ խոսել ժողովրդի հետ։ Այսինքն ես այնպիսի ի սկզբանե դեռ 2018 թվականին Արցախի հարցի կարգավորման այնպիսի հրապարակային պայման եմ կապել մեր ժողովրդի հետ, որ այստեղ ընդհանրապես որևէ շահարկման տեղ չի կարող լինել, որտեղ կարող է հարց են տալիս, իսկ կարող է Հայաստանի կառավարությունը կամ վարչապետը Արցախի հարցի ոչ հայանպաստ լուծման գնա։ Կարող է,
որտեվ դու ես ասում, լուծումը պետք է ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի, Արցախի ժողովրդի համար։ Հա, կարող է չի։ Այ քեզ բան։ Այդ հարցը դուք ինչ եք տալիս, այդ հարցը դուք ձեզ եք տալիս, Այդ հարցը դուք ինձ չեք տալիս, այդ հարցը դուք ձեզ, ես ինչի պետք է իստամ հարցերը, քեզ եմ հարցը տալիս։ Ինչի պետք է լուծումը ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի համար։ Թուրքը ինչի չի ասում հայտարարություն, որ լուծումը ընդունելի լինի Արցախի հանրապետության համար։ Հարց եմ տալիս։ Մեռանք հարց տալով 2 տարի է։ Հարց եմ տալիս, ինքը հիմա մարդ է, թե մարդ չի է տրանսգենդերը, չգիտեմ, հիմի դու վարչապետ ես, թե վարչապետ չես, հարց եմ տալիս, հիմի դու Նիկոլն ես, թե Նիկոլը չես, հիմի դու ադամանդ ես սիրում, թե սիգարետ ես սիրում, հարց եմ տալիս, ես ինչ կրուցի տա։ Կարող եք համաձայնվել Արցախի հարցի ոչ հայանպաստ լուծման, որովհետև բանակցային ասում եմ դուք ձեզ հարց տվեք, դուք կարող եք համաձայնվել Ղարաբաղի հարցի ոչ հայանպաստ լուծման։ Մենք մեզ այդ հարցը պետք է տանք, մենք իրան ենք այդ հարցը տալիս։ Ինքն էլ ասում է լուծումը ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի համար։ Տիպը խաղաղության ղուշ, Գանդի, Գորբաչով։ Այ այս շնաձկների, այ այս տարածաշրջանում մարդուն, չասեմ, քաղցրը ջրից ձկան կայֆ էր տվել մարդուն։ Հա? Տեղանի շուրջ։ Հա? Ի տարբերություն նախկին։ Հա դե հեչ, ի տարբերություն նախկին դու պիպերտով սուպ ուտելուց, այսպես բերանը մի մետր ես բացում, իրանք դաժե պիպերտի սուպ չէին ուտում, ի то что դնեին ու պակազատյան էին։ Շատ դեպքերի։ Հա? Այսօր Հայաստանի բանակցային սեղանի շուրջ նստած անձը ներկայացնում է Հայաստանի ժողովրդին։ Ժողովուրդ ջան, հասկացաք, այսօր բանակցային սեղանի շուրջ նստած այս whatever, պիպերտուտողը ներկայացնում է Հայաստանի ժողովրդին, therefore, այս ոչ հայանպաստ լուծումը, որ դուք կընդունեք Ղարաբաղի հարցով, ընդունում է ոչ թե այդ մարդը, որովհետև նստած է սեղանի մոտ, այլ ժողովուրդը, որովհետև այս շաշանդերին ընտրել է որպես իր ղեկավար։ Voilà։ Այս ուզածը ցավը տանեմ չես կարում ասես, ոնց որ number 2 անելուցելն է, Սլավիասն է number 2, այս ինչ վիճակ է։ Ահա, տես, Լավրովը ոնց է խոսում, Լավրովը նստում է, սովորի էլի, որ չասես ինձ սենց են անում քննադատում են։ Նստում է, ասում է. Есть проекты, которые в апреле прошлого года в Москве на встрече министров иностранных дел России, Армении и Азербайджана с участием сопредседателей были распространены, и они сейчас активно обсуждаются. Эти документы подразумевают продвижение к урегулированию на основе поэтапного подхода, предполагая на первом этапе решение наиболее актуальных проблем. Освобождение ряда районов вокруг Нагорного Карабаха и разблокирование транспортных, экономических и прочих коммуникаций. Да че? Խոսա ասենք թե եթե ինձ ընտրել են ու եթե ես ասենք թե հայտնվել եմ ասենք թե բանակցային սեղանի մոտ ու այդ բանակցային սեղանի մոտ նստած ժամանակ ասենք թե ես ի տարբերություն նախկինների պիպերտով սուպ ուտելուց բերանս բացում եմ այսքան բեսամ մեծ հետո սխտորի համով բխկում եմ թուրքի երեսին թուրքը դրանից ինձ բան է ալնում հա ու էլ հողը չի տալիս what on earth is this Եվ ժողովրդին ներկայացնելով ինքը ասում է, որ եթե կլինի այնպիսի լուծում, որին ոչ ասելը ռացիոնալ չի, էլ չեմ ասում, հələ այո։ Եթե կլինի լուծում, որին ոչ ասելը ռացիոնալ չի, էլ չեմ ասում, այո։ Մի հատ լեզվամտածողություն լսեք։ Այսինքն մի բան է, որին մենք այո չենք կարող ասենք, 100% նախ դա այո ասող չի ազգը, բայց ոչ ասելը ռացիոնալ չի, որովհետև ինքը գնաց է մուտի տարեմ 2 տարի տենց բանակցություններով, ինչ որ բաներ է սենց խառնել իրար, ու սենց ոբշեմ, եկեք լուծեք, որովհետև դուք եք ինձ ընտրել, ես լեգիտիմ եմ, դավայ, հələ թեքյատնը պատմի։ Ոչ ասելը ռացիոնալ չի լինի, այդ ժամանակ էլի կգանք անվտանգության խորհուրդ եւ այլն։ Ով անվտանգության խորհրդում նստած Հայաստանում։ Սորոսականը նստած, Transparency International-ի լակոտիկն է նստած։ Էդ է նստած, ինչ պետք է լուծի։ Հետո էլ ասում եք սորոսական կանտորաների գործունեությունը ինչ է անում, էս է անում։ Վայլեն,
ժողովրդի հետ խորհրդակցելով եւ եթե կպարզվի որ դա ընդունեն, ինչի Ղարաբաղի Ժողովրդի հետ խորհրդակցելով ազգային անվտանգության խորհուրդը կորոշի ոնց ասի ոնց չասի այո մի հատ փաստաթղթի, որին ոչ ասելը ռացիոնալ չի։ հարցը կարող է լուծվել մի մարդու կմահաճույքով, հետո այլ Կարող է հարցը լուծի մարդու կմահաճույքով, հետո այդ մարդը։ Կարող է այն մարդն է, որ ասում է երկրում դատավոր կա, որ ինձ կարա չի ասի։ Հələ մի հատ հրաչիկի գործը սիգարետների հələ մի հատ ածի ու մարագի մեջ մակրեկելը։ Հələ մի հատ գախնալսումների, հələ մի հատ ռոլիկները բաները ինձ տվեք ջնջե Մեսանիսյանները, սպատերը ջարդեք, հələ մի հատ ժուճոկները գցեք։ Գիտեմ ով այդ մի մարդը։ Ինչ է մի անմեղ դեմքով նստել նայում ես, հա? Եվ ով այդ մարդը։ Սա է ամենակարևոր արձանագրումը։ Ո՞րն է ամենակարևոր արձանագրումը, արա ինչ ասին, որ մի հատ է կարևոր արձանագրումը։ Ո՞րն է ամենակարևոր չես կարա ասես, բայց ոչ ասելն ռացիոնալ չի։ Ես դուք ես խելքով եք պսակվա երեխեք ունեցել։ Եվ հիմա նաև հետագա հարցերը կանխորոշելով, այս ասուլիսը հետագա հարցերը կանխորոշելով, հա։ Մի առանձնահատկություն ունի սիրելի հայրենակիցներ, Այո։ հարցերը նախապես մեր ձեռքի տակ են, որովհետև օնլայն են ուղարկել կորոնավիրուսի պատճառով։ Եվ ընդհանրապես անդրադառնալով նաև այս թեմատիկային, ուզում եմ ասել հետևյալը, ես sense մի հատ միտում եմ նկատում, որ ոմանք փորձում են Հայաստանի օրինական ներկայացուցիչներին բանակցային սեղանի շուրջ Ոմանք փորձում են Հայաստանի օրինական ներկայացուցիչներին սեղանի շուրջ կաշկանդել։ Հա, ով այդ ոմանքը, ջանիկս, հիմի դու վարչապետ ես, թե ինչ ես, մի հատ ասա իմանանք ով այդ ոմանքը, ում նկատի ունես, հաստատ քո հետ անկեղծ եւ բաց շփվող Ալիևը չի, չէ, հաստատ քխ Լավրովն է չի, թե Լավրովն է կաշկանդել, տակը տես արել, հա, անընդհատ, ասելով որ վա, ես ինչա տեղի ունենում, պատկեր մենք ենք ասում վայ, ինքը հիմա հենց նստած 8 րոպե ասում է վայ, ես ինչա տեղի ունենում, Մենք էլ ելնում ասում ենք, բայց իսկականից են ինչա տեղի ունենում, մի հատ սենց բան արա, լուսավորի մեզ։ Դասի հույս ունեմ մի քիչ նոր թեմա է։ Հա։ Հույս ունեմ ճիշտ կարողանամ ձեզ ներկայացնել։ Ընդ որում ինչ են ուզում Հայաստանի օրինական ներկայացուցիչներին կաշկանդել բանակցային սեղանի։ Ինչ են ուզում Հայաստանի օրինական ներկայացուցիչներին կաշկանդել բանակցային սեղանների շուրջ, հա, ինչու։ Որտեղ Հայաստանի շատ կարևոր նրբություն կա Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացում, հիմքում կա դրված մի սկզբունք։ Որն է։ Որ որևէ բան որոշված չի, քանի դեռ ամեն ինչ որոշված չի։ Կամ համաձայնեցված չի։ Բայց Լավրովը ասում է, որ համաձայնությունները արդեն ձեռք են բերվել։ Ու դուք գաղտնիության սկզբունքով ստորագրել եք դրա տակ։ Ու զորիկի ֆազերը գցել է, որ Լավրովը է ձեր գաղտնիությունը առել է, տշել է համապատասխան վայրը, որովհետև գեոքաղաքական առումով ի տարբերություն քո այսօրվա ասուլիսում հնչեցրած մտքի Ռուսաստանի Դաշնությունը ոչ թե ինչ որ գործընկեր է, ոնց որ ասենք ԱՄՆ-ն է, այլ ինքը ռազմավարական դաշնակից պետությունը, հասկանում ես։ Ինքը չի ուզում, որ դու էշություններ անես իր դաշնակից պետության տարածքում։ Բանակցային սեղանի շուրջ։ Հա։ Այնտեղ ամենատարբեր մարդիկ են նստած, չէ՞, բանակցային, այսինքն հայտնի է։ Այո, բանակցային սեղանի շուրջ երեխեք տարբեր մարդիկ են նստած, հասկանում եք։ Տարբեր մարդիկ, տարբեր ներկայացուցիչներ։ Հա։ Կարող են հնչեցնել ամենատարբեր, ամենաընդունելից ամենաանընդունելի գաղափարներ։ Վաու։ Եվ ինչ ուզում են այնպիսի իրավիճակ ստեղծել, որ այնքան կաշկանդել, որ Հայաստանի ներկայացուցիչները ականջները փակեն, ասեն մենք չենք լսում կամ թողեն փախնեն բանակցությունների սեղանի մոտից։ Դե դու չես փախնում, կյանք դու վազելով մտնում ես լիվ, դու վազելով գնում նստում ես դրա կողքը ճաշ ես ուտում, վազելով գնում եք ժպտում եք, վազելով սադրանքներ ես կազմակերպում Միլանի հայկական եկեղեցում, հիշում ես, թուրք ես ներս թողում, վազելով սադրանք ես կազմակերպում հայ լրագրողներին Մամեդյարովի դեմը գցելով, բավականին տգետ հայ լրագրողների, բավականին պատրաստված Մամեդյարովի դեմը գցելով բանի ինքնաթիռի մեջ, հա? Մոտեցում ընդհանրապես։ Ինչ մոտեցում ընդհանրապես, ինձ էլ անում ռոժեն։ Ասում եմ, որ Ղարաբաղի հարցի լուծողը հայ ժողովուրդն է, եւ ես իմ սկզբունքները, մեր սկզբունքները
բազմիցս հրապարակել են Եվ մենք եւ ես իմ սկզբունքները, մեր սկզբունքները բազմիցս հրապարակել եմ այն Մյունխենյան ապուշությունը, որ գրել էր։ Բազմիցս հրապարակել են։ Հա, դրանից ինչ։ Ինքը երբեք չի ասել Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Երբեք չի խոսել ազգերի ինքնորոշման իրավունքից, երբեք չի խոսել Ղարաբաղի անկախ պետության կարգավիճակի վերաբերյալ առաջնախնդրությունից։ Ինքը այսօր էլ դրանից չի խոսել։ Ես չգիտեմ որոնք են իր սկզբունքները, բայց այս իմ նշած բոլոր սկզբունքները, որ 22 տարի եղել են բանակցային գործընթացում, հանդիսացել են հայկական կողմի բանակցային սկզբունքային հենքը, որի вообще վեճը չի եղել, որ լուծումը ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի համար։ Որտեւ Արցախի ժողովուրդը չի կարող այնպիսի լուծում ընդունել, որը նաև ընդունելի Ադրբեջանի ժողովրդի համար, որտեւ ի տարբերություն խիարների, այս թավիշ հիմարների, Արցախցին գիտի ինչ բան է թուրքը։ Հիմա մենք այսպես ընկել ենք, այս ձախ ձեռով, սենց ուզում ենք սենց աճ ականջը բռնենք ինչ որ սենց վիճակների մեջ, որ իբր թե ինքը բանակցային ինչ որ սենց մի հատ ջինիս է, ու ինքը ինչ որ լիգիտիմ մի հատ հիմար է։ Հələ մի հատ լսեք։ Եվ մենք կաշկադված չենք լինելու բանակցային սեղանի շուրջ։ Հա։ Բանակցային սեղանի շուրջ կարող են հնչել ամենատարբեր գաղափարներ, որովհետև մեր խնդիրը այն է, որ գտնել լուծում, գտնել փոխադարձաբար ընդունել։ Ինքը ասում է, բանակցային սեղանի շուրջ կարող են լինել տարբեր գաղափարներ, մեր խնդիրն է գտնել լուծում։ Ու ինքը չունի այդ իմ նշած սկզբունքները։ Բոլորը, որ գնում են բանակցային սեղանի մոտ, գնում են իրենց կոնկրետ դիրքորոշմամբ ու հիշում եք որքան ժամանակ բոլոր համանախագահող երկրների ներկայացուցիչները անդադ ուզում են հասկանալ որն է սրա դիրքորոշումը։ Ինքը այնտեղ գնում է բանակցում է, իբր թե փնտրում է, հələ չի գտել։ Ու մեր վեճը չի թե ով ինչ դիրքորոշում է արտահայտում, մեզ հետաքրքիր է ինքը ինչ դիրքորոշում ունի։ Ինքը ասում է ման եմ գալիս, չեմ գտնում։ Հետո էլ ասում է ես սկզբունքներ հայտարարել եմ, օպա, sorry։ Ասում է ես սկզբունքներ հայտարարել եմ, այդ սկզբունքները չենք տեսնում։ Մենք չենք հասկանում, այս մարդը ուզածը ինչ է, բոլորը այդ են հարցնում, ոչ մի բան չկա, հա։ Ունելի լուծում։ Իսկ գտնել նշանակում է փնտրել։ Իսկ գտնել նշանակում է փնտրել, did you know that? Փնտրել նշանակում է խոսել։ Իսկ փնտրել նշանակում է խոսել։ Իսկ խոսել նշանակում է վստահ լինել, հա, որ պատկերացնում ենք ինչ ենք ուզում։ Հա։ Ինչ ես ուզում։ Եվ վստահ լինել սեփական ուժերին։ Եվ վստահ լինել, որ ունենք ժողովրդի մանդատը բանակցելու։ Չէ, ցավը տանեմ, ժողովրդի մանդատը վեճս չի հասկանում, ես ուզում եմ իմանամ, ինչն է քո դիրքորոշումը։ Ուր է ազգերի ինքնորոշման իրավունքը։ Ուր է անկախության կարգավիճակը։ Ինչի այդ Ժնևյան փաստաթուղթը Զորապը չգիտես ինչի ներկայացնում, որպես իր հպարտության էպոպեա։ Եթե դա հող հանձնելու process է։ Հողեր անվտանգության դիմաց process-ը, որի կարիքը դու չունեիր, եթե ապրիլյան հաղթանակից հետո ձեռք բերված 3 քաղաքների այդ պայմանավորվածությունները օգտագործեր։ Ինչի մասին է խոսքը։ Դու որտեղ ես փնտրում այդ լուծումը։ Դու գնում ես ճուժոյների հետ խոսալու։ Դու մերոնց դնում ես բանտ, գնում ես ճուժոյի հետ խոսալու, որ իմանաս Արցախի խնդիր ոնց լուծես, ու դու այնքան ճուզող ես, որ վիզ դրած քո այդ սաղ թավշա էպոպեայում առնվազն 1.5 տարի օծի պես խառնել ես Արցախի իշխանությունը, խառնել ես, մատդ այսպես խառնել ես, որ քո ուզած մարդը լինի, որովհետև քո դիրքորոշումը ընդունելի չի Արցախի իշխանությունների համար, դրա համար դու իրենց ուզում ես փոխել, որ քո այս հիմար ապուշությունները, այս քո գանդիզմը ընդունելի լիներ այդտենց Արցախի ցանկացած ղեկավարի համար։ Այդ էր քո ուզածը, որ ընկել ես Արցախի գեներալների հետևից, առաջնորդների հետևից, որովհետև իրանք չեն ընդունում քո հեշտությունը, հասկանում ես։ Ու ոչ թե վերջինը պետքա լինի ժողովուրդը, որին դու յանեմ թե մեծահոգաբար լայեղ ես անում, գասես քո շշ մտքերդ արտահայտես։ Ինքը առաջինը արդեն հայտնել է, ու այդ արել է 94 թվից այս կողմ։ Այդ ասել է իր հաղթանակով։ Դու պրոստը այդ հաղթանակին պետք է տեր կանգնես։ Ոչ թե դու քյալից ինչ որ բաներ անես, ինչ որ տենց հեծանիվ մոգոնես, բրիչում դասալիկ հալով։ Դասալիկ հալով, որ այսօր դու իբր թե մեղայական էր գալիս, թե իբր թե այդքան էլ դասալիկ չես, որովհետև ես ինչ տվի, ես ինչ օրենք հակազիվիցա, քեզ բանակից ազատվելու իրավունք ա տվել, որ սաղ կարիերատ նվիրել էիր 20 տարի իշխանական ուժի մեջ, թևի մեջ գտնվող
Ցանկացած այն ՀԿ, չգիտեմ ինչ չթողեցին, որի փրթե իրանք սաղ դասալիք են բանակից թռած են SNN են, դու էլ оказывается սուրպերի սուրպն ես։ 90-ականներին 13-14 տարեկան երեխեքն են գնացել կռվել, հասկանում ես։ Не то что ասել են ես պլասկաստոպեմ ես բանակից հանեք։ Կռվող կգնա կկռվի։ Too little too late, հիմա հելել ես excuse-ները ասում ես ում համար ես ասում։ Ու ձեր խաղաղասիրության կոչերը։ Ու մենք ինչի պետքա խաղաղության նախապատրաստվենք, ոչ մի նման լեզվամտածողություն, ոչ մի նախորդ իշխանություն չի ունեցել։ Իրենցից որևէ մեկը երբևէ հայտարարություն չի արել, որով լեգիտիմությունը Արցախյան իշխանությունների օրինական կասկածի կդրվեր բանակցային սեղանի շուրջ։ Ասել են նախ կընդունեք Արցախի կարգավիճակը, հետո Արցախի իշխանությունը, ոչ թե Արցախյան անտերյալ ներկայացուցիչները։ Իշքան քուրդ ու եսիմիշ կարանքները ոտերի տակ ընկնի ելնի գա, որ իրանք գան որպես լեգիտիմ իշխանություն նստեն ասեն, էսա մեր պայմանը, էսա մեր սահմանը, սենց ենք խոսում, սենց ենք իրար հետ ապրելու, սահմանի վրա այսքան զորք է կանգնում։ Այս պայմաններով Սահմանամերձ գոտում սենց եք հողագործությամբ զբաղվում, սենց եք ես ինչով զբաղվում, ինչ մի ընգել ես սենց, եթե պենե, անամինիմի, հետես բանակցային սեղանի մոտ, կալիս է միատ ուրիշ ձադյա, ասում է միատ դիրքորոշում, որով ուզում է ինչ կաշկանդի, բայց ես չպտի կաշկանդվեմ, որովհետև ես լիգիտիմ եսիմ ինչ եմ, գրողուս եվ ծավ, ինչ մի լիգիտիմություն, որ ինչ անես այդ լիգիտիմությունը, ռոլիկ կտրես, դրես, ասես, վայ, ես աղջիկը վատնա։ Էտա քո լիգիտիմությունը, ամբողջ 2 տարիների քո լիգիտիմության էպոպեյան, եղել է դեղին մամլո էշություններդ, ցանկացած քննադատություն, ցանկացած ուժի կողմից, պիտակավորես, մարդկանց դարձնես եսիմ ինչ, ամբողջ ազգին դարձնես դանոց գրող, դու կեղտերով զբաղվես, ու փորձես իմенно Արցախյան հիմնախնդրով մտնես քեզ իշխանության բերած ախմախ անտեր Բոլթոնների, այ դրանց կլուբի աշկը կոշիկով մտնես, որ քեզ բարի տեղ դնեն, բայց դու իրանց աչքում իջևանցի խոս խանձող ես, իրանք քեզ ուրիշ ձև չեն էլ ընկալում, իրանք հենց այ այդ քո հատկանիշի համար են քեզ տվել այդ աթոռը, ոչ թե ուրիշ բանի համար, ու այդ սաղ սորոսական շպանան, որին չգիտես ինչ որ ընդդիմադիր դաշտում սկսել են բարի տեղ դնել, մի արեք այդ բանը։ Unless եթե մտածում եք օգտագործեք Քցեկենյան, այդ մոնստրը, այդ վիշապը բազմագլխանի է, ինքը շատ հարուստ է, ինքը շատ հարուստ է, ինքը ամբողջ տարածաշրջանում ունի կոնկրետ դիրքորոշում, կոնկրետ գեոքաղաքական նպատակների տարբերություն այս սրա, որ ասել է ես գեոքաղաքականությամբ չեմ զբաղվում, որ չկա գեոքաղաքականություն, կա բաց հասարակություն, սաղս բացում ենք իշկա չկա, նստում ենք մենք խաղաղասիրությամբ, լուծում ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար։ No։ Եթե խոսում ես լեգիտիմ մանդատից, դու չունես Ադրբեջանի ժողովրդի մանդատ, դու չունես Ադրբեջանի շահերին ծառայելու որևէ հրամայական։ Դա հակասահմանադրական է, հասկանում ես։ Եվ դա չի կարող ընդունել որևէ հայի համար, դա մեր համար ընդունելի չի, եթե դու ասում ես, որ դա է քո սկզբունքը, այդ սկզբունքդ կառնես ու կանես համապատասխան գործողությունը, որ ամերիկացիները սիրում են իրանց կինոներում իրար այդպես քվրտել ու պասլատ անել, այդ ձևով։ Էս ինչ վիճակ է, էս ղեկավարի խոսքը, այն մնացած բաները էլ չեմ, մնացածը սաղ սուտ էր, հասկացանք։ 100 փաստ իմ չգիտեմ, էս ապուշությունները, okay, 5 hours of idiocy, complete idiocy։ Դու հիմա ամբողջ ռեպրեսիվ մեխանիզմ ես աշխատացնում, որպեսի Արցախյան այս փաստաթուղթը տանեք ստորագրման։ Ուխտադրուժ կերպով դու էլ զորիկնել են մնացածներն էլ։ Դրանով եք զբաղված, դրա համար ռեպրեսիաների եք ենթարկում բոլորին և հատկապես Սահմանադրական դատարանը ու հատկապես Հրայր Թովմասյանի, որովհետև այնտեղ նստած են մարդիկ, ովքեր շատ սկզբունքային են ու չեն ստորագրելու, ու դրա համար դու նաև նայեզդի ես ենթարկում ամբողջ դիվանագիտական կորպուսը, որովհետև ընդեղ էլ չեն համաձայնվելու, տենց ուխտադրուժ բաների հետ, ԱԱԾ-ում էլ չեն համաձայնվելու, բանակում էլ չեն համաձայնվելու, որովհետև իրանք տվել են երթում։ Իսկ դու բրդուճ ես տվել, ես չգիտեմ դու ինչ ես տվել, բայց այս հիմարության պերիդոզը պետք է անցնի, ու Արցախյան հիմնախնդիրն է այս սյունը,
որով մեզ, եթե այցությունը քանդեն, մենք որպես ազգ քանդված ենք։ Հաշվեք, որ քանդված ենք, ու Իրան այ հենց սրա համար էլ բերել էին իշխանության, ու հենց սրա համար էին, որ արցախյան ղեկավարներին, արցախյան ազատամարտի հերոսներին, ցանկացած գործիչ, որը Արցախի անկախության կարգավիճակի համար հանդես է գալիս, ոչ միայն բառերով, այլ պատրաստ է կռվելու գործողությամբ, իր դիվանագիտական դաշտում, իր բանակային կյանքի դաշտում, իր չգիտեմ քաղաքական գործունեության դաշտում, ամեն գնով, իր ամեն գործողությամբ ինքը հող չի հանձնում, այդ գործիչներին պետք է հեռացնի, ավանդական կուսակցություններին պետք է հեռացնի ու փոխարինի այդ սորոսա եսի մինչ այդ զավրերով, որոնք չունեն ազգային մտածելակերպ, չկա դրանց մեջ։ Իրանք չեն ընդունում, որ պետությունը դա մի բան է, որտեղ օտարացին, օտարավճար ագենտուրան չի կարող գործել։ Եվ որ դու ունես 83% շրջափակված սահմաններ, ունես չլուծված Արցախյան հիմնախնդիր։ Այդտենց անհայրենիք, անմայրենիք ինչ-որ էակներ, որոնք ես գիտնական եմ, ես փնտրել եմ, ես գտել եմ, որ եթե Թուրքին մոտենանք 60 աստիճան ուղղվածությամբ անկյունից, այդ դեպքում Թուրքը աջ պրոֆիլից երևում է ավելի խաղաղասեր և ավելի քնքուշ ձևով միտված լսելու, որ հային պետք չի սպանել, եթե սպանել, ապա ընդամենը դարը մեկ անգամ, ոչ թե 4 անգամ, բան սենց էլի, ձեր գիտական եսի միջեր առեք հավաքեք, որտև զզծրել եք արդեն, 20 տարի այդ հեքիաթներով փողերը հավաքել եք, ստացել եք, գրողուսավ ծավերը կերել եք, այս թավշեք գունավոր զարրազապ բերեք գցել եք երկիր, ու ինքը անարդյունավետ է, որտև ինքը ազգային չի, ու ազգայինի մեջ ոչ մի վատ բան չկա, ձեր ամերիկացին էլ է, դեր ամերիկան էլ է ազգային հիմունքների վրա, ինքը կոչում է national security, ինքը չի կոչում խալխի security, ու ասում է, որ ուրիշ երկրներում ինքը հետամուտ է իր national interest, իր ազգային շահերի իրագործմանը։ Իրաքում որոշումը ով լինի վարչապետ, հանուն իր ազգային շահերի, ոչ թե Իրաքի ժողովրդի ազգային շահերի։ Դե համար պետք է Իրաքը խփես, սատկացնես, ոչնչացնես, պատմությունը ջնջես, Բաղդադը սարքես տերորիստական գործողություններից մի հատ մաղ այ սենց։ Հիվանդացնես սաղ ժողովուրդը, սատկացնես, կոդրես, ջարդես, փչացնես, հետո չջարդվող, չկոդրվող Իրանի ղեկավարության հետ նստես բանակցես, թե ով լնի իրանց հաջորդ վարչապետը նենց, որ երկուսիդ խաղին էլ տենց բան էլ, ձեռնտու լնի, ու դու դառնես չկլասի պետություն։ Այ իրանք դա անում են, հանուն իրանց ազգային շահի, հանուն ում ազգային շահի եք դուք անում այդ ձեր սորոսացի ներշությունները։ Այս հիմարությունը, որը մենք հիմա լսում ենք վարչապետի բերանից։ Վարչապետի ինստիտուտը սենց պետք է խոսի, պատերազմի սպառնալիքների տակ գտնվող պետության վարչապետը սենց է խոսում։ Էսի չսլավաբլուդի է, էսի խոսումը չես հասկանում ինչ է ուզում։ Այդ որ մի գործիչը կխուսափի ազգերի ինքնորոշման իրավունք այս տերմինը օգտագործելուց, ով է խուսափում դրանից, ինչու մենք չունենք իրավաբանական ամբողջ կորպուս, միջազգայնագետների և այլն, որ սրա վրա են աշխատում, Սփյուռք, Հայաստան, Արցախ իրար հետ նստած աշխատում ենք, չէ, առանձին ամեն մեկը մի հատ ինստիտուտ է գցել, վերանգել, օй մենք դրամաշնորհի դիմեցինք թուրքական կառավարությունից, թուրքական էս ուժից, Սորոսի դրամաշնորհներից, էս ինչի դրամաշնորհից, ինչ եք ուզում, դրամ եք ուզում, թե հայրենիք, այդ երկու տարբեր բաներ են, հայրենիք ունենաք, հետո դրամը կունենաք։ Դուք ո՞րն եք ուզում, ո՞րն է ձեր համար առաջնայինը։ Դուք գոհ եք, այս լսածից գոհ եք։ Դուք բան հասկացաք ինքը ինչ է ասում։ Ես կարդում եմ մի հատ Լավրովի նախադասություն, ես հասկանում եմ ինչ է կատարվում։ Ես լսում եմ սրա այս պանոսն եմ լսում 8 րոպեանոց, ես չեմ հասկանում երկրի ղեկավարը բանակցային սեղանի շուրջ ինչ է խոստացել եւ ում։ Ոնց կարելի է։ Ոնց կարելի է այդքան ձեր թավիշը, ես իմ թավի, ես փողոց եմ փակել, ես ինչքան էլ փակած լնես։ Ինչ որ սես չինարեն, սա։ Չեք ընկալում, որ սա պետականամետ գործունեություն չի, առնվազն։ Որ սա պետական դավաճանության տանող այսենց հատկանիշներով, կրուծի տնող ճառը ինչ որ խոսք է։ Ոնց անի, որ համ մեղքը գործի, համ անմեղ ճանաչվի։ Դրա համար չի կարում ուղի խոսա։ Ու մենք այսօր առավոտը սրանով ենք սկսել։
Ու հետո դրանից հետո շարունակում է որ բա գիտեք ինչ կա բան իրանք որ նժդեի մասի sense բան են ասում այս էլ հանեմ իր աշկը կողեմ դե տեսեք դուք էլ ադրբեջանական լեգիոն եք ունեցել guess what այդ ադրբեջանական լեգիոնի մասին այդ իմ ասած մամլո միջոցը ոչի խոսացել է այդ Պողոսների համար է անում Պողոսը չի ջոգում որ այս первая серия այստեղ որ ինքը ծախում է հա Բանակցային գործընթացում Արցախին կոնկրետ դարձնում է ոչ հանրապետություն ոչ անկախ պրոստը մի հատ տարածք Լարա Հարոնյանի ասած դարածք, հա, որը ունի ներկայացուցիչ։ Այդ ներկայացուցիչը կարա լինի նաև մեջլիսում վերընկած, Բաքվի մեջլիսում վերընկած Կակոնիբույց Գանջալիև։ Այդ ասարկում ինքը։ Հետո այ Պողոսը չի հասկանում ինչ ասեց, դրանից հետո սկսում է 6-րդ դասարանցիների համար նախատեսված պատմության դասընթացը։ Նժդեհ Պուպուշը, ադրբեջանցի լեգիոներները նացիստական բանակում Պուպուշ չեն, ու ժողովուրդը նայ ասի վաու տեսակ Նիկոլը ոնց ադրբեջանցիներին չգիտեմ ինչ ինքն էլ ելնի ասի վայ տեսակ բա ադրբեջանցիները ինձ քննադատում են այս կոմենկով դուք էլ եք ինձ քննադատում եթե դուք ինձ քննադատում եք այնց որ բանը եթե դուք ինձ քննադատում եք ու ադրբեջանցիներն են քննադատում ուրեմն ձեր ու ադրբեջանցիների քննադատությունները բռնում է այդ ի՞նչ պրիմիտիվ մտածելակերպ է այս մնգոյի համար եք դուք փողոց փակել Այս հարցն է ուզում ես եմ ուզում, այս է իմ մեջ բզբզում է, այս քանի օրը բզբզում է, այս Արցախյան հիմնախնդիրը։ Որտեվ ինքը կարար 5 ժամ չխոսար, ինքը կարար դուրս գալ, ասեր մի նախադասություն, Ղարաբաղը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, մենք խորհրդակցել ենք բանակցային գործընթացին մասնակցած մնացած բոլոր հայ առաջնորդների հետ, մենք եկել ենք ամենաօպտիմալ դիրքորոշման, այնպիսի պայմաններով որ ազգերի ինքնորոշման իրավունքի վրա հիմնված Արցախյան անկախության կարգավիճակի ճանաչումը երբեք չի կարող որևէ ձևով բանակցային գործընթացում շահարկվել որևէ կողմից այնպես որ հայկական կողմից ներկայացվի որևէ պրետենզիա դե յուրե կամ դե ֆակտո որ հայկական կողմը միտումնավոր ձևով բանակցային գործընթացը տանում է դեպի փակուղի Էսա պետք ասել Սա է պետք ասել, իսկ դա ասելու համար դու պետք է ունենաս գործունեության բոլոր հիմնասյուները, սիրուն դիզայնով արված, թիմային աշխատանքով, ռազմավարական հենքով, աշխատանք, որը նախկինում կատարվել է, շատ բաների հարցում կարող եք ներքաղաքական հարցերում այս ասել, այն ասել իրանց, այդ չգիտեմ, այդ իմ դաշտը չի, իմ արտաքաղաքականն է, նման խայտառակություն երբեք չի եղել Երբեք չի եղել։ Ու փոխարենը Նիկոլ ու Նիկոլաբրազն է։ Դուք դուրս գաք ու այս նման կերպ լուսաբանություններին արձագանքելու փոխարեն դնեք ու մարդկանց բնութագիր աղավաղեք, character assassination անեք, որտեղ ձեր Սորոսի կանտորաներում այդ էշություններն են ձեզ սովորացրել։ Դուք փորձեք պետությունը հասկանալ ինչ բան է։ Պետությունը Ոչ թե ինչ որ ձեր ցնորամիտ ուղեղներում ձեր պաշտոնատարը աթոռին նստեք, էս որոշեք, այն որոշեք։ Հեսա որոշեցիմ, որ Խաչատուրովը էլ թող օդեկաբեյում չլնի։ Հեսա ես իրան սենց ընենց։ Ցած վիճակներ։ Ինքնահաստատման տեղ չի պետությունը։ Ու վրեժներ լուծելու տեղ չի։ Դուք եկել եք բոլոր այն հայամետ կողմից վրեժներ եք լուծում ու դրա հետ մենք թուլանում ենք։ Ու այս վերջին տարի ու կեսվա ընթացքում Ոչ մի հայանպաստ լոբիստական աշխատանք կառավարված ձևով այս իշխանության կողմից չի կատարվել Արցախյան հիմնախնդրով։ Ես կարդում եմ ադրբեջանցիներ ու պրոադրբեջանական լոբիստներ, հսկայական հաճախականությամբ, արևմտյան լոբիստական միջոցներում, ես չեմ տեսնում պրոհայկական դիրքորոշում։ Ես չեմ տեսնում։ Եվ դա է, որ կհաստատագրվի նաև Եվրոմիության հետ համաձայնագրում Ադրբեջանի հետ, որտեղ տարածքային ամբողջականության սկզբունքը հաստատագրվում է իրենց փաստաթղթում, հետո էլ պարտադրվելու է մեր վրա։ Սա է ուզում բացատրեի, մնացած մյուս կարևոր հանգամանքը մնում է, շարունակում է մնալ, ես ինչու եմ նշում, Արցախյան հիմնահարցը եւ ներքաղաքական առումով իր ռեյտինգի անկումը եւ բնականաբար ընդդիմադիր դաշտի ձևավորումը կատարվում է այն խնդիրներով, որոնք ամբողջովին բացահայտում են, պատռում են այս իշխանության fake դիմակը։ Իրենք ամբողջովին fake են, ոչ լեգիտիմություն ունեն, ոչ մանդատ ունեն,
առավել ևս պրոֆեսիոնալիզմ եւ ազնվություն ժողովրդի հետ չունեն։ Հատուկ եմ շեշտում պրոֆեսիոնալիզմ եւ ազնվություն, որովհետեւ այս կերպարը այսօր ալամ աշխարհին հայտնեց, որ մեր ամբողջ պետական համակարգում չկան այնպիսի մասնագետներ, որոնք թե ազնիվ են եւ թե պրոֆեսիոնալ են։ Այտենց որակավորեց, ասեց կան որ պրոֆեսիոնալ են ազնիվ չեն, կամ որ շատ ազնիվ են, բայց պրոֆեսիոնալ չեն։ Ու ինքը պետք է սաղին գործից ազատի։ Ես չգիտեմ ինքը ում ա բերելու փոխանակի, իրան թվում է ինքը ընկել է 300 միլիոնանոց մի հատ չինական գեղ, ինքը չի հասկանում ինչ է կատարվում։ Շատ սխալ ասա։ Մյուս խնդիրը, որը այսենց պատասխան է պահանջում, այս Լավրովյան խնդրից բացի, որ Լավրովը հայտարարություն արելով մենք մինչև հիմա պատասխանը չենք լսում, հա, դրա հերքումն չենք լսում։ Նաև Միքայել Մինասյանի կատարած բացահայտումներն են, թե սիգարետի գործով եւ թե ադամանդների գործով, որ տվյալ իշխանությունը զբաղվել է եւ երևի շարունակում է զբաղվել միջազգային մաֆիոզային գործունեությամբ եւ որ Միքայել Մինասյանը երբեք չէր ներկայացնի նման փաստարկներ, եթե չունենար ամբողջ ապացույցային բազա։ Այսինքն հանցավոր գործունեությամբ զբաղվելով, նստած լինելով իշխանության գլխին, կլանային մտածելակերպով, երկիրը միտումնավոր ձևով քանդելու տանող այս Թավշյա ընտանիքը այս ամենը իրագործում է Արցախյան հիմնախնդիրը իշահ այլ տերությունների լուծելով։ Այս սրանով է ինքը զբաղվում։ Սրա ամբողջ էպոպեյան, այդ ամբողջ Գյումրուց Երևան պլասկաստոպ քայլվածքը կատարվել է սրա համար։ Որ արանքում են ինչ-որ մի քոր կոպեկ կպցնի, որ հետո լոքշի մեջ ինչ-որտեղ ապրի, ոնց որ ապրեցին Գորբաչովները։ Եվ պետք է սրան դեմ առնել, եւ ես գտնում եմ, որ ընդդիմադիր դաշտը լավ էլ սկսելու է ու դեմ առնելու։ Չի ստացվելու քո մոտ Նիկոլ։ Մենք չենք հանձնվելու նման կատաստրոֆայի։ Լևոն 2 չի լինելու, 90-ականներ 2 չի լինելու։ Դու ել քո քորտերն էլ պատմության գրքում լինելու եք արծրունիներ։ Դուք այտենց եք նշվելու, մեր ժամանակների արծրունիները։ Բայց մենք ենք այս անգամ հաղթելու ու առանց խնդիրը հասցնելու Վարդանանցի կամ Սարդարապատի, որ չգնենք կաթսաների ու շերեփների հույսերին, որ թշնամուն երկրից դուրս անենք, չի հասնելու գործը դրան։ Մենք կանք, մենք ուժեղ ենք, խելացի մարդիկ կան ու չենք թողելու, որ դուք այդ գործունեությունը իրականացնեք։ Այսքանը կներեք, որ ուշ միացա, բայց շատ շոկեր օրվա ընթացքում, այդպես ես ձեզ մաղթում եմ շատ լավ, շատ զով, շատ բարի գիշեր, մերսի, որ միացաք, պաչիկներ, ձեզ շատ եմ սիրում, պականեր, հաջող։